Արևմտյան Հայաստանի պետական հերոստակահաներու հերթական թողարկումն է Փարեցեզի։ Արևմտյան Հայաստանի զավակները՝ Վահե Ասատրյան։ Արևմտյան Հայաստանի հայրերու հարցի շուրջ։ Միեծը փակում միջև օգոստոս 8-ի ժամանակ է դրամադրել Վագիթ Խաչատրյանի վերաբերյալ տեղեկատվություն դրամադրելուն համար։ Ադրբեջանցիները խոշտանգված զինվորներու նկարները թիմաթեթով Twitter-ով եւ TikTok-ով ուղարկել ընտանիքները։ Զեկույց։ Դերսիմ հայ պլատֆորմի արձագանքը Մնձուրի փառատոնի արգելքին։ Այսօր հաստատական փառանք Ջոկատի ռազմի Քակի Քինոսյանի ծննդյանօրն է։ Կարի Գարապետյանը ծառայմերտի Եվրոպայի 20 տարեկաներու առաջնության հաղթող։ 44-օրյա պատերազմի ընթացքին երբ Վահե Ասատրյանը ընտանիքը լուրջ չուներ ու համացանցով կփնտրեր ինքը, շատ տղաներ կգրեին մայր ու գսեին, որ Վահեն է իրենց վիրակապեր ու դուրս հաներ դիրքերը։ Երևանի պետական հնագետային քոլեջի տեղագործական բաժինն է սովորել ու կերազար ատամնափուշ դառնալ։ Քոլեջը սովորածնալ բավականացուցել է շատ ինժեներու կյանք փրկիր դիրքերը։ Երբ պատերազմը սկսավ, այն 2 ամսվածին ծառայող էր, հազիվ էր հասուցել հարմարվի ծառայությունը, զենքը եւ զինվորական կոշիկները։ Որպես հայերենի երթվալ պաշտպան Վահեն մեկնեց առաջնագիծ եւ մասնակցեց ջրականի եւ ասկերանի այնուհետեւ նաեւ բերդաքաղաք Շուշիի մարտերը։ Վիրավոր դաստակով իր վիրավորին գերոջը կրկած Վահեն փորձել է դուրս գալ Շուշիի մատույցները։ Ճանապարհին զանգերը հայր ու սերը, որ կշկժան ձորի հատվածն են ու կսպասեն մութն ընկնի, որ նահանջին։ Լուսաբացին Վահեն այլևս կապի դուրս չեկավ։ Նոյեմբեր 15-ին Կամիլ Խաչի միջնորդությամբ Վահեի մամինը տեղափոխվեցավ Մարդունի, Վահեն զոհվեցավ հենց ծննդյան օրը, նոյեմբեր 12-ին։ Միջտարայության երթալը Վահեն իր հայրենիքի Արգունիկի մարզի Արմաղան լեռան լանջին քով 300 ծառեր տնկեր հիմնելով իր երազած այգին։ Կցանկնա վրա դառնալու հանգստյան գոտի կառուցել այգին։ Նախնական ռոկման համակարգ կառուցելը Վահեն դարաներով 1+1 չներ իր այգու ծառերը։ Հիմա ծրողները կշարունակեն իրականացնել Վահեի նպատակները, կխնամեն այգին։ Վահեի մայրը Լիլիթը տեղագործություն կսովրի, որի տեղաթուն բաց է, ինչպես Վահեն գերազեր։ Սան Ստեֆանոյի պայմանագրի 17 հոդվածին համաձայն Օսմանյան կառավարությունը պետք է Ռուսաստանը վճարեր 1400 միլիոն ռուբլի կոնտրիբուցիա։ Բացի 16-րդ հոդվածին Արևմտյան Հայաստանի հայերու հարցին կվերաբերեին նաև պայմանագրի 25 և 27-րդ հոդվածները։ Պայմանագրի 25-րդ հոդվածը կվերաբերի ռուսական զորքերը, եթե քաշման Արևմտյան Հայաստան է, այն ասիական Թուրքիա մաքրում ու ռուսական զորքեր են տեղի ունենա 6 ամսվա ընթացքին, վերջնական հաշտությունը կնքել են ԵԹԿ։ Սան Ստեֆանոյի պայմանագրի 27-րդ հոդվածին համաձայն թուրքական կառավարությունը իրավունք չուներ պատժելու եւ հետապնդելու այն ազնվորությունները, որոնք պատերազմի ժամանակ օգնել էին ռուսական բանակը եւ նպաստերան ու հաղթանակին գործը։ Առանձնապես կարևոր նշանակություն ուներ հայերուն համար, որովհետև սլավոնական ժողովուրդները արդեն ցերկեին բերել իրենց անկախությունը ռուս ժողովրդի եղբայրական օգնության շնորհիվ, իսկ հայերը թերևս շարունակելու են մնալ թուրքական բռնակալության տակ եւ հարկավոր էր այդ հաշվի առնել։ Ատոր համայն պայմանագրի այդ հոդվածը նախատեսված է եղել պայծառափայլ թուրը պարտավորություն կվերցնել ոչ միայն կերպ հետապնդիլ թուր դար հետապնդելու թուրքապատակները, որոնք պատերազմի ատեն հարաբերություններ ունեցել ռուսական բանակին հետ։ Թուրքական պետություն փաստորեն թուրս կվերընտրեր Բալկանյան թերակղզի են Բաթումյան եւ Արևմտյան Հայաստանի զգալի մասեն, որը անշուշտ ուներ առաջադիմական նշանակություն եւ որոնց համար ռուս ժողովուրդը կործուցել է մոտավորապես 200 000 մարդ։ Ռուսաստանը հետագայում հրաժարվի իր մտադրությունները Արևմտյան Հայաստանի նկատմամբ։ Ռուսաստանի այդ պահանջի իրագործումը կհանդիպի նաև Անգլիա համարտի մտադրությունը։ Արևմտյան Հայաստանի ինքնավարության ստեղծումը կնշանակի Ռուսաստանի ազդեցության տարածումը ամբողջ մերձավոր արևելքի եւ Տրապիզոնեի Իրանի վրա դեպի Հնդկաստան տանող արևտական ճանապարհի վրա ու ներթափանցել Հնդկաստան։ Այդ պատճառով անգլիական դիվանագիտությունը փոլո միջոցները կկործադրեր Ռուսաստանը Արևմտյան Հայաստանը դուրս մղելու եւ իր ազդեցությունը այնտեղ ամրապնդելու համար։ Այդ պատճառով անգլիան համար կդիմադրեր Ռուսաստանն Արևմտյան Հայաստանի հարցին մեջ։ Իսկ Ռուսաստանը որոշել է թույլատրել Ղրիմի կամպանիայի եւ այնուհետեւ ռուս-թուրքական 1777-1878 թվականներ պատերազմի ատեն ի վիճակի չէ դիմադրելու եվրոպական ծերությունների ճնշումներն ու սպանալիքները եւ ստիպած կլ Արևմտյան Հայաստանի հարցով տեղի տալ։ Ամբողջական հոդվածն առկա է մեր կայքին մեջ։ Մարտիրամուկրոր եվրոպական թատարանը փակում մինչև օգոստոս 8-ի ժամանակ է դրամադրել Վագիթ Խաչատրյանի վերաբերյալ տեղեկատվություն դրամադրելուն համար։ Փակում պարտավոր է թատարանը տեղեկություններ հայտնել ատանցի գտնվելու վայրի, պահպանման պայմաններու, առողջական վիճակի, ստացած բժշկության եւ հնարավոր վերադարձի մասին, կհայտնի միջազգային իրավական հարցերը Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչը։ 68-ամյա Արցախցուն պատարագյուղի խաղաղապահանքի Չադրբեջանի սահմանապահները ծրփակալերեն շաբաթ օրը։ Վագիթ Խաչատրյան Կարմիր Խաչի ուղեկցությամբ Երևան տեղափոխվել հրատավիրահատության համար։
Փակուտի տավորության հոգեկան տարապանքները պատճառ էր հայցին ծառայողներու մայրերը, քույրերը եւ անոնց ընտանիքներով մյուս անդամները։ Իրավունքի եւ արդարության կենտրոն Թաթուան հիմնադրամը փաստերով նոր զեկույց է ներկայացուցել Հայաստանի եւ Արցախի թեմ Փակվի ցանցազերծած 2020 թվական 44-ը եւ 2022 թվական սեպտեմբեր 13-ին 14-ը պատերազմներու ընթացքին ադրբեջանական զինված ուժերը կատարել են բազմաթիվ պատերազմական հանցագործություններ, ադրբեջանական ռազմագերիներ եւ քաղաքացիական անձանց խոշտանգումներ, արտադրական սպանություններ։ Ադրոթիմ քաղաքի իշխանության հայտարարությամբ ճշնամանքի ֆաշիստական շարունակվող քաղաքականությունն է արեստական քրեական հետապնդումներով եւ շինցուտական ակտերով մինչ օրս Փակունջի վերադարձնի հերազմագերիները եւ քաղաքացիական անձանց։ Թիմաթերթին, Թվիթերին, TikTok-ին եւ սոցիալական ցանցեր ադրբեջանական օտարաշիներով թիրախավորելով հայկական լսարանը տարածվել են եւ ամիջապես ընտանիքներին ուղարկվել իրենց ընտանիքներով զինծառայող անդամների լուսանկարները սպանված եւ խոշտանգված վիճակով։ Հատկեր Փակուն իշխանությունը մտադրված է հոգեկան տարապանքներ պատճառել հայ ընտանիքները, թե Արցախ, թե Հայաստան։ Ազգեկույցը կքննարկի եւ իրավական գնահատական կուտ ադրբեջանական հանցավոր արարքներ ուսումնասիրությունները կհաստատեն որոշված հանցանքները կխրախուսվին Փակվի իշխանությունների կողմեն։ Ածնող նպատակ ունի ծանր հոգեբանական ցավ պատճառել ընտանիքները եւ պահպանել լարվածությունը հայ հասարակության մեջ։ Այս տարի Մնձորի բնության եւ մշակույթի 21-րդ փառատոնը, որը կկրեմ են կբաշխանենք բնությունն ու կյանքն ընդդեմ հանքարդյունաբերության թալանի կարգախոսը, տեղի կունենա օգոստոս 3-ին 6-ը Թերսին։ Թերսիմի նահանգապետան հանձնարարել է փառատոնի կազմակոմիտեն արգել շրակ մի երաշտական խումբերու աթվին հակական վերադարձ ազգագրական համույթին ելույթները։ Թերսիմի պլատֆորմ արձագանքի նահանգապետանի որոշման եւ ատարիթով հայտարություն տարածել։ Մեծ հավով եւ անհանգստությամբ տեղեկացանք, որ Թերսիմ նահանգապետանի կողմեն արգելվել է հակական ազգագրական վերադարձ խումբի ելույթը Մնձորի մշակույթի եւ բնության 21-րդ փառատոնը։ Այս որոշումը ստվել է կնետե մեր մշակութային հարստության եւ մարդոց միջև կամուրջներ կառուցել մղված չանքերուն վրա, որպես Թերսիմ հայ պլատֆորմ կազմակերպություն մեկտեղ բոլոր տեսակի խտրականություններում նախապաշարմունքն է եւ կաջակցինք մարդոց ազատորեն արտահայտելու իրենց մշակութային ինքնությունը։ Մշակութային միջև փոխմբռնման եւ հանգանքի հիմա վրա կառուցված փոխգործակցությունը հասարակությունների միջև կձևավորի համաշխության եւ եղբայրության ամուր կապ։ Մշակութային բազմազանությունը մարդկության ճառանգության մաս մն է եւ ան ավելի կհարստանա տարբեր մշակութների փոխգործունեությամբ։ Այդ պատճառով տարբեր մշակութային ներկայացնող արվեստագետներ եւ խումբերը ընդգրկում են այնպիսի կարևոր միջոցառման, ինչպիսի Մնձորի փառատոնն է, քայլը, որոնք ամրապնդի սոցիալական ինտեգրումը։ Աջակցենք վերադարձ ազգագրական խումբի մասնակցությունը Մնձորի փառատոնը եւ ցերկի տանք հանդուրժողականությամբ եւ սիրովլի ապագային համար։ Ազգագրական պայերու մասնակետ հասարակական քորցիչ կիբերնետիկ առաջին Արցախյան պատերազմի մասնակից Քաքի Գինոսյան ծնած է 1966 թվականի օգոստոս 3-ին Չավախքի Ախոցխա քաղաքը։ Գսերի արևմտյան Հայաստանի Գարին քաղաքի քանի մի կիլոմետր հյուսիսարևմուտք գտնվող Եղեգիսեն ու հաստատված է եղել Գինոսենց տոհմը։ 1972-1982 թվականները սովորել է Ախոցխայի համար 3 հակական միջնակարգ դպրոցը, ընդունվել է Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտի տեխնիկական կիբեռնատիկա ֆակուլտետի ավտոմատիկայի և հեռուստամեխանիկա բաժինը եւ ավարտել 1990 թվականին։ Երկար տարիներ կբարևան եւ ակունք ազգագրական բարին համույթները զբաղվել է բանահավաքչությամբ հիմնադրկարի նավանդական երկի բարի խումբը։ 1995-1996 թվականներում ընթացիկ ավարտելը խորհրդային միության մարշալ Շապինշկովի անվան վիստել բարձագույն սպայական դասընթացը ստանալով քունտի և բրիգադի հրամանատարի որակավորում։ Եղել է Լեոնիդ Ազգացյանի հրամանատարությամբ գործող ազգագրական բանակ-ժողատի ռազմիկ, ապա 1992 թվական օգոստոսը ընդգրկվել Արցի մահապարտներ հատուկ նշանակության գումարտակ։ Քաղաքի Գինոսյան տարբեր տարիներին արժանացել Հայաստանի Հանրապետության պետական գերդերձակային և ալիքարքի մեդալներով, Արևմտյան Հայաստանի կառավարությունը կշնորհավորել է Քաղաքի Գինոսյանը ցանգնալով ամենայն փարիք։ Հայաստանի ծանրամարտի հավաքականի անդամ Քարի Գարաբեդյանը ոսկե մեդալ է նվաճել Ռումինիա մայրաքաղաք Բուխարեստ ավարտ մոտեցող ծանրամարտի Եվրոպայի 20 տարեկաներու առաջնությունը։ Արմենպրեսին հաղորդման միջև 20 տարեկաներու պայքարին հայ ծանրորդը Եգրամարտինատեն քրանցել է 386 կիլոգրամ արդյունք եւ կանգներ պատվո հարթակի առաջին աստիճանը։ Բոգում եւ հրում վարժություններու մեջ եւս Գարաբեդյանն արժանացել է փոքր ոսկե մեդալները, հիշեցնում Քարի Գարաբեդյանը չեմպիոնի կոչման արժանացել է նաեւ ապրիլ Երևանում սկսված Եվրոպայի մեծահասակներու առաջնություն՝ եկամարտի 392 կիլոգրամ արդյունքով։ Եվրոպայի երիտասարդական առաջնություն կանցկացվի հուլիս 23-ին, օգոստոս 3-ը։ Լրելու ավարտին կունկնդրինք մարգարիտ Նենանսամբլ «Պարիելեք» ժողովրդական երգը, մացեք, բարյավ։